Հարունի զույն, Հայաստանի Հանրապետությունը որևէ այլ երկրի հետ դիվանագիտական հարաբերություն հաստատելիս, տարածքային ամբողջականությունը ճանաչելիս, որևէ այլ երկրի դեպքում մակերեսով ճանաչել է որևէ երկիր։ Եվ դրա շարունակություն ասեմ, ամեն պատե անպատե առոտվան գիշեր կրկնում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու մակերեսը։ Ադրբեջանցի որևէ բարձրաստիճան պաշտոնյա, նախագահ, արտաքին գործերի նախարար, մինչև հիմա այդ ձեր չարչարկած 29,800 քառակուսի կիլոմետր տարածք ձևակերպում օգտագործել է, որ ճանաչում է Հայաստանը այդպեսին։ Մի հատ նկար եմ ուզում ցույց տամ։ Այս մարդուն ճանաչում եք։ Լավ չեմ տեսնում, դեմքը ծանոթացում։ Ստեղ ավելի լավ կտնակ։ Ենթադրաբար ձեր ցույց տված անձը ձեր սեղմում անու վարչապետի հետ, հա, եթե ցույց տա։ Տեսի Ադեմ Շեներ։ Սա Թուրքիայում հայտնի Սուլեյման աղանդի իմամներից, հա, Ադեմ Շեներ, շատ հայտնի, հա, Զայրագական հայացքներով հայտնի, բազմաթիվ սկանդալների մեջ հայտնի։ Երկու օր առաջ Էրդողանի երթմանարարությանը, չգիտեմ որտեղից, Նիկոլ Փաշինյանը սրա հետ է բարևել։ Եվ առնվազն թուրքական թուիթերյան տարածքում բավականին ծաղրալից արձագանքների արժանացել։ Խոսում եք պրոտոկոլից, առողակարգից։ Ուզում հասկանամ, որ մի անուղեղ նա խորհուրդ տվել երթմանարարության ժամանակ, նույնիսկ Թուրքիայում ոչ միանշանակ ընդունված իմամի հետ բարևել։ Ավարտեց։ Հետո չէ, հետո կշարունակեմ։ Հարցերը ավարտ։ Ամբողջական հարցերը տամ լրիվ։ Ոնց հարմարա մի հարց է տալիս։ Մյուսը, որ ասում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ենք ճանաչել միշտ։ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որ ձեր կարծիքով միշտ ճանաչել ենք, բայց տարածքային ամբողջականության կազմում որտեղի ձեր կառավարությունը մի քանի անգամ զորակոչի մասին որոշում ընդունելու ամառային գարնանային զորքերը զինվոր ուղարկել Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Եթե տարածքային ամբողջականությունը ձեր կարծիքով միշտ ճանաչվել է, որտեղից էիք հանրահավաքանում Ստեփանակերտում ու Արցախը Հայաստանը եւ վերջ գոռում։ Եթե Հայաստանը ձեր կարծիքով միշտ ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, միշտ ճանաչել է, բա ո՞նց էիք առոտվանից գիշեր ուղղաթիռով, չգիտեմ, մեքենայով գնում, Աղդամում նկարվում, ձեր հայրենիք հռչակում, բա եթե ճանաչել է տարածքային ամբողջականը ու ձեր կարծիքով Արցախն էլ դրա մեջ էիք պատկերացնում։ Պարոն Մանուկյան, որևէ երկրի փոխադարձ ճանաչման հարաբերությունների հաստատման պայմանագրում, ենթադրում եմ, իհարկե բոլորը չեմ կարդացել հասկանալիորեն, չկա մակերեսի հիշատակում, եւ 29-8-ը Հայաստանի դեպքում եւ Ադրբեջանի 86-6-ը, սրանք քաղաքական հայտարարություններ են, սրանք այն մասին են, որ Հայաստանը չունի տարածքային պահանջ Ադրբեջանից եւ Ադրբեջանը չունի տարածքային պահանջ Հայաստանի Հանրապետությունից, այն մակերեսով, այն սահմաններով, որոնք եղել են խորհրդային միության մաս կազմող երկու սոցիալիստական հանրապետությունների համար։ Սա քաղաքական հայտարարություն է։ Ես չեմ կարծում, թե դուք կարծում եք, թե մենք սա պետք է ներառենք կամ տեսնում ենք ներառված այդպիսի մակերեսի հիշատակմամբ ապագա հարաբերությունների հաստատման պայմանագրում կամ այլ իրավական փաստաթղթում։ Տարբերությունը ակնառու է, կարծում եմ։ Այո, քաղաքական հայտարարությունը, արդեն ասեցի ինչի մասին։ Ինչ վերաբերում է իմամի դեպքին, գիտեք, նախագահի, Թուրքիայի նախագահի երթմնակալության արարողությանը, ենթադրում եմ, իրենց արարողակարգը հրավիրել է Արտասամանյան հյուրերի եւ հյուրերի Թուրքիայից, հա՞։ Այնտեղ հյուրերի թվում է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Ինչ որ ընդմիջում այն պահի, չգիտեմ, մի միջոցառումից մյուսի անցման ժամանակ մարդիկ շփվում են, ինչ որ մարդիկ մոտենում են, իրար բարևում են, հարցնում են ինչպես է կամ եւ այդտեղ հասանելիություն ունեն շատ սահմանափակ թվող մարդիկ։ Ենթադրենք 1:1, օրինակ, հա, այսինքն չգիտեմ, գլխավոր հյուրը եւ մյուս հյուրը։ Այդտեղ այդքան օպերատիվ հասցնել, բոլոր հյուրերին տեղեկացնել, բոլորի
masin, kensagrakannerov, chigitem hayatsknerov, gortsnutsyan tarber aspektnerov, mi kich iratesakan chi kartsum, yev ete mart ha kangnats, kapchuni Hayastani Hanrapetutyan varchapeti yev konkret zer nshats imamma che, yerku mart en kangnats, meke myusin motenuma yev barevuma. Mi kich dzhvara patkerasnel vonts antanapes et scheman tens ashghatatsnel, vorpesi angir imanas bolor Եվ ընդհանրապես այո, բարևի մասին ավ խոսքը, այնտեղ չգիտեմ ինչեր է քաղաքական բաներ եք բխեցնում։ Իսկանում ոնց որ արձագանք։ Նայեք, Հայաստանը Վրաստանին երբեք տարածքային ամբողջականությունը ճանաչելու որևէ մեկը չի ասել, թե Վրաստանի քանի 400 կիլոմետրանց տարածքա ճանաչում։ Դա չի նշանակում, որ Հայաստանը տարածքային պահանջ ունի Վրաստանի Պարսկաստանի կամ այլ երկրի նկատմամբ։ Եթե նորից իմ հարցը մնաց անպատասխան, անգամ եթե քաղաքական հայտարարությունը ադրբեջանցի որևէ պաշտոնյա հայտարարել է Հայաստանի այդ անհասկանալի 29,840 կիլոմետրանոց տարածքը։ Մյուսը Վրաստանի հետ, էլի շարունակելով Վրաստանի հետ, Հայաստանը մոտ 8 տարի Վրաստանի հետ բանակցել է միայն քննարկելու, թե որ թվականի քարտեզի վրա է, քարտեզի հիման վրա է հիմք ընդունվում, սահմանագծում ու սահմանազատում, որը մինչև հիմա չի ավարտվել իդը։ Եվ սահմանագծման, սահմանազատման նորմերից մեկն է, եթե չկա 100%-անոց համաձայնություն, նշանակում է չկա համաձայնություն։ Ինչ վերլուծությունների փաստական հիմքերի վրա է, որ առանց լուրջ ուսումնասիրության, առանց քննարկելու ափալ-թափալ, այդ բառն օգտագործեմ, հայտարարվում է, որ 75 թվականի քարտեզի հիման վրա է, նույն Վրաստանի հետ երկար ժամանակ վեճ է եղել 26 թվականի թե 35 թվականի քարտեզների հիման վրա պետք է սահմանագծումն ու սահմանազատումը արվի։ Եվ չպատասխանեցիք նաև Ադրբեջանի տարածքային ամբողջականության ու ազատ անկախ Արցախի հարցին։ Վարուն Մանուկյան, ճիշտ եք նկատել, որ Ադրբեջանի նախագահը հրապարակավ չի ասել այն մասին, որ ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը 29,840 կիլոմետր տարածքով, բայց Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ տեղի ունեցած հանդիպումը ամփոփվել է Եվրոպական Միության խորհրդի նախագահ Շարլ Միշելի կողմից հայտարարությամբ, եւ որտեղ այդ նշվում է, որ երկրները ճանաչում են իրար այդ թվերով, հա, ըստ այդմ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանը 29,840 կիլոմետրով, եւ դրանից հետո ադրբեջանական կողմից որևէ հրապարակային կամ չհրապարակային հերքում չի արվել։ Նույնը տեղի ունեցել ըստ էության հաջորդ հանդիպումների ընթացքում, եւ հուսամ Ադրբեջանի բարձրագույն իշխանությունը հենց այդ բարերով առաջիկայում հանդես կգա Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչմամբ, այսինքն չեն առարկում, բնականաբար Ադրբեջան չի առարկում, և պնդում է, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այս թվերի հիշատակումը հավելյալ հստակեցման մեխանիզմ էր կամ սխեմա էր, հա, և սա չի հերքվել Ադրբեջանի կողմից, բայց նաև հրապարակային հաստատման կարիք կա թերևս, քանի որ դուք այդ հարցը բարձրացնում եք։ Հակառակ դեպքում մենք շարունակում ենք մտահոգություն ունենալ այն մասին, որ Ադրբեջանը իր քաղաքականությամբ տարածքային պահանջներ ըստ էության ունի կամ փորձում է ներկայացնել Հայաստանի Հանրապետության նկատմամբ, սրա մասին էր եւ 2022 թվականի սեպտեմբերին տեղի ունեցած ագրեսիան ներխուժումը Հայաստանի Հանրապետության տարածք, եւ մինչ այդ տեղի ունեցած ներխուժումները, ինչու՞ չէ վերջերս Տեղ-Գյուղի հատվածում տեղի ունեցած միջադեպը, եւ ահա այսպիսի բաները վերացնելու համար է, որ Հայաստանի Հանրապետությունը շահագրգիռ է, որ օր առաջ հնարավորինս այո, իրատեսական չի գուցե սահմանազատման աշխատանք ամբողջությամբ արագանել, բայց գոնե պարամետրերը սահմանազատման աշխատանքի, հիմքերը, որքան հնարավոր է առավելագույնս հստակ եւ ավելի քիչ
մեկնաբանություններ տեղ թողող ձևակերպումներով, ահա այսպիսի պարամետրերի սահմանմանը հասնելը մեր համար առաջնահերթ է։ Դուք ասում եք Հայաստանի Հանրապետության Վրաստանի միջև կա երկարամյա սահմանազատման գործընթաց, էլի քարտեզի թե որ կա հիմքերի ճշտման գործընթաց, այո, որովհետև Վրաստանի Հանրապետության հետ մենք ունենք շատ ջերմ եղբայրական հարաբերություններ և չի եղել, չկա կոնֆլիկտի ծանրությունը, չկա վտանգ միջադեպերի, միմյանց տարածք ներխուժման և այլ, և ավելի կառուցողական մթնոլորտում կարող ենք և մենք և վրացական կողմը իրար մեզ թույլ տալ հանգիստ կառուցողական մթնոլորտում աշխատել։ Բնականաբար Ադրբեջանի հետ մեր իրավիճակը ամենևին նման չի Վրաստանի հետ մեր ունեցած իրավիճակին, չեք շղթի կարծում եմ, նորից եմ կրկնում, վերջին 3 տարում գոնե, 21 թվականի մայիսից սկսած գոնե, ադրբեջանական զինված ուժերը մի քանի անգամ ներխուժել են Հայաստանի Հանրապետության տարածք, եւ նույնիսկ այն դեպքում, երբ որ զինված ուժերի բախում չկար կամ այսինքն լայն հարցակման բան չէր, հա, ուղղակի սահմանապահները, օրինակ վերջին դեպքը տեղ յուղի շրջակայքում, մոտակայքում, փորձում էին հստակ հասկանալ, կանգնել ամեն մեկը իր դիրքում, հա, նույնիսկ այդ դեպքում, երբ որ զինված ուժերի լայնածավալ ընդգրկման խնդիր չկար, էլի տեսանք, որ թյուրըմբռնումների տեղ կա ավելին, թյուրըմբռնումը բավական չեզոք բառ է և կանխավարկած է ենթադրում, հա, վատ մտադրությունների բացակայության, բայց մենք ունենք մտահոգություններ, որ նաև հենց կանխամտածված կերպով փորձ է արվում Հայաստանի Հանրապետությունից նորանոր տարածքներ փոկել, մի դեպքում փոքր, մի դեպքում մեծ, եւ մենք ենք շահագրգռված, որ այդ սահմանագիծը որքան հնարավոր է հստակ եւ որքան հնարավոր է շուտ ֆիքսվի։ Գուրգեն Արսենյան,